Իմ շատ սիրելի հետևորդներ, բարի օր բոլորին։ Այսօր ուզում եմ պատրաստել և ձեզ ներկայացնել մութաբալ, ինչպես են պատրաստում։ Այն պատկանում է արևմտյան խոհանոցին և շատ համեղ նախուտեստ է։ Դրա համար մեզ անհրաժեշտ է սմբուկ, որ պետք է խորովել, ես արդեն խորովել եմ և մաքրել եմ, կիտրոն, նրա հյութն է մեզ անհրաժեշտ, թահին, տնական պատրաստած թահին է, սխտոր, կանաչիներից համեմ, մի փոքր փունջ, համեմունքներից պետք է աղ, սև պղպեղ և իհարկե ձիթապտղի յուղ է անհրաժեշտ։ Հիմա մինչ մութաբալը պատրաստելը, պատրաստելու ենք չորահաց, ջեռոցում և այն մութաբալը մատուցելու ենք չորահացով։ Դրա համար մեզ անհրաժեշտ է մանր կտրատված մաղադանոց կամ սամիտ, որը որ նախ ընտրում է, ճզմելու ենք մեկ ատամիկ սխտոր, աղ ենք անում, սև աղացած պղպեղ, մի թեյի գդալի չափով ավականը և լցնում ենք բուսայուղ։ Իսկ հաց կարող եք վերցնել բատոն կամ այլ չոր տեսակի հաց, ծանկալի է, որ մեկ օր առաջվա լինի, այսպես կտորների ենք վերածում, կտրատում ենք և շարելու ենք ջեռոցի տապակի մեջ։ Ջեռոցի մեջ շարելուց հետո սովուսը կսում ենք հացի կտորներին։ Սելուց հետո արդեն դնելու ենք ջեռոց, որպիսի չորանա։ Այժմ անցնում ենք թահինի պատրաստմանը։ Սմբուկը կտրատում ենք և լցնում ենք հարիչի մեջ։ Եթե սմբուկից հյութ դուրս գա, պետք չէ, այն պետք է դատարկեք, հյութը հարկավոր չէ։ Սխտորը ներեղություն ճզմում ենք, որպիսի հարելիս համասեր զանգված ստացվի, լիարժեք լինի։ Թահինը թեթևակի ջուր է առաջանում, չէ, երեսին խառնում ենք, մի երկու-երեք ճաշի գդալը բավական է։ Նախորոք կարելի էր հարել խառնել։ Թահինը պատրաստում եմ և սառնարանն եմ դնում, ժամանակար ժամանակ հումուս և մութաբալ պատրաստելու համար շատ հարմար է։ Անմիջապես սառնարանից հանում ենք, ասացի, որ երեսին հյութը ջուրը առաջանում է, ջուրը առաջանում ենք, գիտենք, որ այն պատրաստվում է
բուսայուղով, բուսայուղն է երեսի մասը բարձրանում, իսկ կոնջոթը իր ամբողջ մասայով տակի մասն է մնում, ահա, ես երկու ճաշի գդակ ավելացնեմ, բավական է, համեմն ենք կտրատում, նոր լցնում ենք, որպիսի հարվի։ Այնուհետև ավելացնում ենք մեկ հատ կիտրոնի հյութը, եթե չեք սիրում, որ թթվաշ լինի, կարող եք կես ավելացնել։ Սա էլ եսպես, մեզ մնում է համեմել աղով, սև պղպեղով, և ձիթապտղի յուղն ենք լցնում, ես կլցնեմ մի 5 ճաշի գդալի չափով։ Հիմա մեզ մնում է, որպիսի այն հարենք։ Ահա, վերջ, արդեն պատրաստ է մեր մութաբալը։ Եվ այսպես սիրելիներս, մեր նախուտեսն արդեն պատրաստ է, և տեսքը, և համը շատ ախորժելի են։ Անպայման պատրաստեք և վայելեք։ Այսօրվա համար այսքանը, առողջ եղեք, ցտեսություն։